Այսպիսի պայմաններ էին, երբ մենք եկանք Բուսաբանցյան ինստիտուտ։ Խորհրդային միությունի ժառանգած կիսավեր սենյակներ գիտական աշխատանքի համար անբարենպաստ պայմաններ, գումարեր հարկավոր նորոգման և գիտահետազոտական աշխատանքի համար։ Շենքի մի հատվածից գիտական խումբը տեղափոխվեց մեկ այլ տարածք, սահմանելով գիտական գործունեության նոր նշաձող։ Քարուքան տարածքը, որ տեսանք, վերածվեց նմանատիպ մի միջավայրի։ Աշխատանքային նոր տարածք և գիտական նոր լաբորատորիա։ Նման միջավայր ստեղծել են Գիտության կոմիտեի գիտական խմբերի մեկնարկային դրամաշնորհով։ Գիտությունների ազգային ակադեմիայի Բուսաբանության ինստիտուտի կազմում ստեղծված գիտական խումբը զբաղվում է քարակոսերի և սնկերի բազմազանության հետազոտմամբ, շտրիխ կոդավորմամբ։ Իրականացնում են դաշտային և լաբորատոր հետազոտություններ։ Դաշտային պայմաններում գնում ենք, հավաքում ենք նմուշները Հայաստանի տարբեր վայրերից, այդ թվում բնության հատուկ պահպանվող տարածքներից, որտեղ ընդհանրապես քարակոսերի և սնկերի բազմազանությունը մեծ է։ Հավաքած նմուշներն արդեն լաբորատոր պայմաններում նույնականացնում են որոշում տեսակները, սկսում մոլեկուլային հետազոտությունները։ Ի տարբերություն այլ օրգանիզմերի, քարակոսերը չեն ընկճվում եղանակային պայմաններից, այդ իսկ պատճառով հավաքում հետազոտում են ամբողջ տարին։ Ստացված բոլոր արդյունքները տպագրում են առաջատար գիտական պարբերականներում։ Մենք իրականացնում ենք Հայաստանի Հանրապետության տարածքում հանդիպող քարակոսերի ԹՆԹ պարկոդավորում, որը հնարավորություն կընձեռի ուսումնասիրելու ավելի ճշգրտորեն Հայաստանում հանդիպող քարակոսերի տեսակային բազմազանությունը, հայտնաբերել պոտենցիալ նոր տեսակներ։ Հետազոտում են երկու տիպի քարակոսեր՝ ծառերի և քարերի վրա։ Քարակոսերի դերը բնության մեջ կարևոր է, գիտնականներն ասում են, առաջամարտիկն են այնպիսի միջավայրերի, որտեղ բուսականություն կարող է չլինել։ Աճելով քարերի վրա, քայքայելով նպաստում են հողագոյացման գործընթացին։ Մինչև 2011 թվականը Հայաստանում հաշվառված էր 422 տեսակ քարակոս։ Մեր հետազոտությունների արդյունքում այդ թիվը ավելացավ, դառնալով 627 տեսակ։ Այդ թվում հետազոտությունների արդյունքում 4 գիտության համար նոր տեսակ ենք բացահայտել և շուրջ 200 Հայաստանի համար նոր տեսակ։ Արսենը իր դոկտորական աշխատանքը իրականացրել է Գերմանիայում հենց Հայաստանի քարակոսերի վերաբերյալ, Հայաստանի միակ քարակոսաբանն է։ Խնդիրը այս ուղղության մեջ ներգրավել երիտասարդներ և իրականացնել կրթական ծրագրեր։ Համագործակցում են Բեռլինի Բուսաբանական այգու և թանգարանի հետ, համատեղ իրականացնում են գիտափորձեր։ Վահե Դավթյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։